Մայիսի 9-ին Լոռու մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ էր ստացվել, որ դեպետկետը քաղաքացի ընկել, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Փրկարարներն Ալավերդի քաղաքի Սանահին կայարանի մոտակայքից դեպետկետից դուրս էին բերել հայտնի և սիրված հաղորդավար Արմինե Ճախարյանին, սակայն վերջինս արդեն մահացած էր։ Արդեն ամիսներ են անցել, սակայն մինչ այսօր ամբողջ հայությունը սքում է վերջինիս մահը։ Արմինեն ամուսնացած էր հումորի սցենարիստ Վահե Խաչատրյանի հետ։ Հաղորդավարուհին հարցազրույցներով նշում էր, որ երբեք չէր մտածել, որ հենց հումորի բնագավառից պետք է լինի ընտրյալը, բայց Վահեի շնորհիվ հասկացել էր, որ հումորը շատ կարևոր է։ Արմինեն և Վահեն առիթը բաց չէին թողնում երբեք միմյանց հետ խոստովանելու համար։ Նշենք նաև, որ վերջինիս ամուսինը ռաֆտինգի ընթացքում եղել է կնոջ հետ, փորձել է օգնել վերջինին, սակայն գետն այնքան վարար է եղել, որ քշել տարել է աղջկան։ Վահեն կնոջ մահից հետո առհասարակ հրապարակումներ չեր անում սոցցանցի իր էջերում, սակայն երեք հումորիստը փոխել է անձնական հաշվի իր գլխավոր լուսանկարը, տեղադրելով իր և Արմինեի խարսանիքի գեղեցիկ լուսանկարներից մեկը։ Վերջինիս ընկերները, հարազատները և պարզապես անծանոթ մարդիկ համբերություն են մաղթել վերջինիս մեկնաբանությունների դաշտում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։